Այդպես չի կարելի էլի, կներեք։ Խնդրեմ, վերջին իմ այդ տաճարի բախում, հա։ Նաթան Սրբազանը, դիվանապետի պաշտոնակատարը պետք է ճեպազրույցով հանդես գա։ Բոլոր հարցերը իրեն եւ երեկոյան էլ ժամերգություն կա, աղոթք կա միասնական, բոլորիդ հրավիրում եմ, սիրով։ Սրբազան հայր, միջազգային տարբեր եկեղեցական կառույցներ դատապարտեցին։ Դուք Եվրոպայի թեմում եք գործունեություն ծավալում։ Ի վերջո ակնկալում եք, որ համարժեք արձագանք կլինի, ոչ թե հերթապահ հայտարարություններ։ Այո, ակնկալում եմ, բայց իմ ակնկալիքները եւ իրականությունը չգիտեմ որքանով կհամապատասխանեն իրար։ Ինչու են շարունակում լռել շատ կառույցներ, որոնք պիտի խոսեին։ Չգիտեմ, այդ կառույցներին թերևս դիմեք։ Լավ, Սրբազան, ի վերջո հանգուցալուծումը ինչպես եք տեսնում դուք։ Աստծո օրհնությամբ եւ Աստծո կամքով։ Դատարանից ինչ ակնկալիքներ ունեք։ Ոչ մի։ Ոչ մի։ Հասկանալի է, շնորհակալ եմ։